Այսօր ցերը կսպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Հայաստանը գտնվում է հարավարևմուտքից միջերկրական ծովի ավազանից ներթափանցած ցիկլոնի ազդեցության գոտում, որը հատկապես ակտիվ կլինի կեսօրից հետո երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ այս պահին հանրապետության մեծ մասը ծածկված է ամպերով։ Այսպիսով այսօր կեսօրից հետո դեպի երեկո շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ, առանձին հատվածներում քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Պայմանավորված անպամացության ծածկով այսօր ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կնվազի 3-4 աստիճանով։ Շիրակում սպասվում են տեղումներ, ցերեկային ժամերին մարզում 4-7 աստիճան տաքություն է։ Տեղումներ են սպասվում նաև Կոտայքի մարզում, լեռնային գոտում ցերեկը 3-6, նախալեռնային հատվածներում 9-11 աստիճան տաք է։ Գեղարքունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, կեսօրից հետո առանձին հատվածներում նաև տեղումներ, ցերեկային ժամերին մարզում 7-10 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում սպասվում է անձրև, լոռիում ցերեկը 6-10, իսկ Տավուշում կանխատեսվում է մինչև 7-10 աստիճան տաքություն։ Արագածոտնում անպամացությունը կպահպանվի, ժամանակ առ ժամանակ սպասվում են նաև տեղումներ լեռնային գոտում Թազյան և Ձնախառն անձրևի տեսքով, լեռնային շրջաններում ցերեկային ժամերին 4-6, իսկ նախալեռնային հատվածներում 10-14 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է անձրև, Արարատի մարզում ցերեկը 14-16, իսկ Արմավիրի մարզում 13-15 աստիճան տաքություն է սպասվում։ Այսօր ցերեկը տեղումներ կլինեն նաև Այոս ձորի մարզում, լեռնային գոտում ցերեկային ժամերին 4-6, նախալեռնային հատվածներում 15-17 աստիճան տաքություն է։ Սյունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, առանձին հատվածներում կարճատև անձրևներ, հովտային գոտում ցերեկը 17-21, իսկ նախալեռնային հատվածներում 8-12 աստիճան տաք է։ Եվ Արցախում ցերեկային ժամերին կանխատեսվում է մինչև 16-19 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում սպասվում է փոփոխական անպամացություն, կեսօրից հետո դեպի երեկո կտեղա նաև անձրև, ցերեկային ժամերին սպասվում է մինչև 12-14 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին կանխատեսումները, կհանդիպենք։